Բարև ձեզ, օր լրատվական ծրագիրը սկսում է աշխատանքը հանրայինի ուղիղ եթերում։ Հռոմի Սրբազան քահանայապետի Հայաստան այցի երկրորդ օրը սկսվել է հայոց ցեղասպանության համալիր այցով։ Ծիծեռնակաբերդի հիշողությունների պուրակում Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը օրհնել է Իրան վամպ տնկված եղևնին, որից հետո գրառում է կատարել հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի պատվո այցելուների գրքում։ Այստեղ աղոթում եմ ցավը սրտիս մեջ, որպեսզի այլևս երբեք նման ողբերգություններ, ինչպիսին սա է, չկրկնվեն, որպեսզի մարդկությունը չմոռանա և իմանա չարությանը բարությամբ հաղթել։ Թող Աստված պարգևի սիրեցյալ հայ ժողովրդին և ամբողջ աշխարհին խաղաղություն և մխիթարություն։ Աստված պահպանի հայ ժողովրդի հիշողությունը։ Հիշողությունը չի կարելի ոչ պղտորել, ոչ մոռանալ։ Հիշողությունը խաղաղության և ապագայի աղբյուրն է, գրել է Սրբազան քահանայապետը։ Հռոմի Ֆրանցիսկոս առաջին պապն ու ամենայն հայոց գարեգին երկրորդ կաթողիկոսը ծիծեռնակաբերդ են ժամանել միասին, որտեղ նրանց դիմավորել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը և տեկին Ռիտա Սարգսյանը։ Ապա հանդիսավոր թափորը շարժվել է դեպի հայոց ցեղասպանության նահատակների հուշարձան։ Հուշակոթող տանող ճանապարհի երկայնքով կանգնած էին երեխաներ, որոնց ձեռքերում են հայոց ցեղասպանության սրբադարձված նահատակների սրբապատկերը։ Ցեղասպանության նահատակների հուշահամալիրի անմար կրակի մոտ մատուցվեց բարեխոսական կարգ։ Այդ ընթացքում երկու հովապետերը կանգնած էին 2015 թվականին օծված ցեղասպանության սրբապատկերի առջև։ Բարեխոսական կարգը եզրափակվել է Հռոմի Ֆրանցիսկոս պապի և տերունական աղոթքներով։ Հռոմի Պապը օրհնել է իր անվամբ հիշողությունների պուրակում տնկված եղևնին, գրառում կատարել հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի պատվո այցելուների գրքում։ Այստեղ աղոթում եմ ցավը սրտիս մեջ, որպեսզի այլևս երբեք նման ողբերգություններ, ինչպիսին սա է, չկրկնվեն, որպեսզի մարդկությունը չմոռանա և իմանա չարությանը բարությամբ հաղթել։ Թող Աստված պարգևի սիրեցյալ հայ ժողովրդին և ամբողջ աշխարհին խաղաղություն և մխիթարություն։ Աստված պահպանի հայ ժողովրդի հիշողությունը։ Հիշողությունը չի կարելի ոչ պղտորել, ոչ մոռանալ։ Հիշողությունը խաղաղության և ապագայի աղբյուրն է, գրել է Սրբազան քահանայապետը։ Հուշահամալիրում Հռոմի Պապ Ֆրանցիսկոսին է մոտեցել հայոց ցեղասպանությունը վերապրածների մի խումբ ժառանգներ, զավակներ և թոռներ, որոնց նախնիները մեծ եղերնի որբեր լինելով Պիուս 11-րդ պապի որոշմամբ օթևան էին գտել պապական Կաստել Գանդոլֆո դղյակ ամառանոցում։ Այնուհետև Ֆրանցիսկոս պապը և Գարեգին կաթողիկոսը ծիծեռնակաբերդից ուղևորվել են Գյումրի, որտեղ վարդանանց հրապարակում Հռոմի Սրբազան քահանայապետը սուրբ պատարագ է մատուցել լատինական ծեսով, աղոթակցությամբ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի։ Արարողության սկզբում հավատացյալներին խոսք է ուղղել Գարեգին երկրորդ հայրապետը։ Հայաստանի մեծությամբ երկրորդ քաղաքի կենտրոնական հրապարակում հազարավոր հավատացյալներ են հավաքվել, նրանցից շատերը արտասահմանից են եկել հատուկ Հռոմի Պապին տեսնելու և նրա օրհնանքը ստանալու համար։ Գյումրիում Հռոմի քահանայապետի մատուցած սուրբ պատարագի ավարտին համառոտ խոսքով հանդես է եկել Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի և Արևելյան Եվրոպայի հայ կաթոլիկների առաջնորդ Ռաֆայել Արքեպիսկոպոս Մինասյանը։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը Գյումրիի վարդանանց հրապարակում կայացած սուրբ պատարագից հետո շփվել է հավատացյալների հետ։ Հռոմի Պապն ու ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը պապամոբիլով շրջապտույտ են արել հրապարակում, օրհնելով հավաքվածներին։ Հունիսի 24-ի լույս 25-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում պահպանվել է հարաբերական հանգիստ իրադրություն։ Հրադադարի պահպանման ռեժիմը հակառակորդի կողմից հիմնականում խախտվել է հրաձգային զինատեսակներից։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը ձեռնպահ է մնացել հակառակորդի սադրիչ գործողություններին պատասխանելուց և շարունակել իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Երեք տարածած հայտարարությամբ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները Հայաստանին և Ադրբեջանին կոչ են արել հարգել իրենց պայմանավորվածությունները, որտեղ են գտել մայիսի 16-ին Վիեննայի և հունիսի 20-ին Սանկտ-Պետերբուրգի գագաթնաժողովների հայտարարություններում։ Կոչ են քանում Հայաստանին և Ադրբեջանին վերացնել բոլոր առկա խոչընդոտները ԵԱԿ-ի գործող նախագահ դեսպան Անջեյ Կասպշիկի գրասենյակի լիազորությունները ընդլայնելու համար։ Մենք նաև բանակցություններում առաջընթացի և ԵԱԿ-ի հետաքնական մեխանիզմ ստեղծելու առաջարկի վերաբերյալ առաջընթացի կոչ են քնչեցնում, ասված է համանախագահների հայտարարություններում։
Փալիշցիների համար Ալաշանում կառուցվող ժամանակավոր կացարանները շուտով պատրաստ են լինելու։ Տեղահանված համայնքի ղեկավարը հուսով է, որ մի օր գյուղացիները կրկին վերահաստատվելու են Փալիշում։ Պատերազմական գործողություններից հետո համայնքում անցուդարձ է նկատվում։ Վիլեն Պետրոսյանի խոսքով, այնուամենայնիվ, Փալիշցիները չեն մոռանում հայրենի գյուղի ճանապարհը։ Սամանամերձ համայնքի ղեկավարը համոզված է, անվտանգության երաշխիքների դեպքում Փալիշը ժամերի ընթացքում է վերաբնակեցվելու։ Բոլոր հարցերի պատասխանները տեղահանված Թալիշեցիները ստանում են Վիլեն Պետրոսյանից։ Համայնքի ղեկավարը հաճախ է լինում Թալիշում։ Պատշգամբից նկատում է ամեն մի փոփոխություն։ Գյուղի ճակատագրով մտահոգ համայնքապետի հուշերում դեռ թարմ է ապրիլյան մղձավանջը։ Երևի թե մեր վիշտը բազմաթիվ անգամ խորացներ են դեպքում, եթե անգամ բնակչության տարահանման ընթացքում մենք ևս զուգեր տայինք։ Ճիշտ ասած, այնքան ուժգին և տևական էր բրտիրա հրետագոտությունը ապրիլի լույս երկուսի գիշերը, որ ես յուրաքանչյուր պահի սպասում էի, որ եսա հեռախոսազանգ կընդունեմ և կլսեմ, որ ինչ-որ մի ընտանիք արդեն։ Բարեբախտաբար Թալիշում հրետակոծությունից մարդկային կորուստներ չեն ունեցել, ավելացնում է համայնքի ղեկավարն ու ցավով հիշում Խալափյանների դաժան սպանությունը։ Ամեն դեպքում աշխատել է գյուղի տարհանման պլանը, համայնքը փոքրիկ բնակիչներ շատ ունի, առաջնայինը երեխաների հարցներ։ Իհարկե ինձ շատ ավելի մտահոգում էր այն ընտանիքները, որտեղ կան անչափահաս երեխաներ և չունեին տեխնիկական միջոցներ յուղը լքելու, և իհարկե այն ընտանիքները, որ մեծահասակ են և անպայմանորեն նրանց օժանդակելու անհրաժեշտություն կար, իսկ նման կարգի բոլոր ընտանիքներին ես հրավիրում էի գյուղապետարան։ Ամենայն դեպս ինչևից է, բարք Աստծու, որ ասենք այդ ամբողջ ընթացքում մենք կարողացանք յուղի բնակչությունը տեղահանել և առանց որևիցե մարդկային կորուստների ընդհանրապես երկու բեկորային վնասվածքով վիրավորներ։ Հիմա Թալիշում հազվադեպ կարելի է մարդկանց հանդիպել։ Վիլեն Պետրոսյանի խոսքով վերջին օրերին անցուդարձ է նկատվում։ Ասում է, կարոտն է կանչում և մարդիկ չեն մոռանում գյուղ բերող ճանապարհը, բայց երեկոյան սեփական տան դուռը փակում ու հեռանում են գյուղից։ Երբ վտանգ է սպառնում ծննդավայրիդ, հայրենիքիդ կորցնելու առումը, այդ ժամանակ նրա կարիքը, նրա մեծությունը, նրա արժեքը շատ ավելի շատ է զգում։ Զգում ես, թե ինչքան քաղցր բանած ծննդավայրը և ինչքան վատա, որ կարող է հանկարծ կորցնես և այդ ծննդավայրը չունենաս։ Սուր փառք Աստծո, ինչ որտեղ թեկուզ մեր բնակչությունը լքել է ծննդավայրը, հայրենի գյուղը, բայց ամենայն դեպս այսօր մեր գյուղը մեր պաշտպանության բանակի հսկողության տակ, մեր բոլորի ձեռքերում։ Գյուղում հայտնի շինարար Մուխանի սառնորակ աղբյուրն է, բայց հիմա այստեղ հերթերի ու զրուցող կանանց չես հանդիպի։ Մի քանի մետր այն կողմ Վիլեն Պետրոսյանի անասնագոմն է, դատարկ, հրետակոցված, անկեղծանում ու ցավում է, Թալիշեցին նորից տուներ դրել, նորից ծրագրերը մնացին կիսատ։ Մասնագետները ի սկզբանե այդ աշխատանքները հենց անմիջապես զինադադարից հետո կատարել և ավարտել են իրենց գործը։ Եվ կապված անասնագլխականակի հետ, որ թաղվել է, ասենք, փրկարար ծառայության օժանդակությամբ և հիմնական միջոցների հետ կապված ավտոմեքենաների, տրակտորների և այլը, ինչպես նաև բնակարանների, ընդհանուր առմամբ բոլոր չափագրման, բոլոր հաշվարկման աշխատանքները կատարված են գյուղում։ Ապրիլի 2-ին Թալիշը տեղահանվել է ժամերի ընթացքում ընդամենը։ Հիմա գյուղում մեկ ընտանիք է բնակվում։ Ոմանք հաստատվել են Ստեփանակերտում, ոմանք Չարենցավանում։ Համայնքի ղեկավարը հիշեցնում է, ժամանակավոր, ամեն մարդ իր տանը պետք է ապրի, բայց ապահով։ Երբևէ ես եւ համոզված եմ, որ ինպես եւ շատ շատերը չեմ ուզում անգամ ոչ թե համակերպվել այդ մտքի հետ, այլ անգամ չեմ ուզում մտածել, որ հետագայում մենք չպիտի Թալիշ գյուղ ունենանք, և առավել քան վստահ եմ, որ պետք է, որ ամեն ինչ լավ լինի և Թալիշ գյուղը նորից պետք է վերաբնակեցվի, մենք պետք է ապրենք մեր հայրենի գյուղում։ Հիմա դեռ բացակայում են անվտանգության երաշխիքները, իրենց ու երեխաների կյանքը վտանգելով Թալիշում ապրելը հայրենասիրություն կոչել չի կարելի, մարդիկ փրկվել են հրաշքով։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր։
Հայաստանյան բժիշկների երկօրյա այցը նշանավորվել է եւս մեկ նախաձեռնությամբ։ Մասնագիտական օգնությունից զատ համար 1 համասարանական հիվանդանոցի սրտաբանության կլինիկայի անձնակազմը հանդես է եկել բարեգործական ձեռնարկով։ Ստեփանակերտի բժշկական կենտրոնին են նվիրել 2 կարդիոմոնիտոր, որոնք կտեղադրվեն նորաբաց ինտենսիվ պալատում։ Այն գումարը, որ կլինիկայի բժիշկները հավաքել էին, այդ մոնիտորները գնել ենք նոր եւ վերել ենք այստեղ, այստեղի ուրեմն հիվանդանոցի համար։ Այս մոնիտորները, որոնք մեզ օգնություն են տվել, որի համար շատ շնորհակալ ենք, լինելու է այս նոր պալատայում մեր, որը էլ նույնպես թույլ է տալու մեզ շուրջօրյա հասկենք հիվանդի վիճակը։ Ունենք այս պահին բացի սրանից ներկայումս թվով 5 կարդիոմոնիտոր մեր բաժանմունքում։ Ես երկուսի հետ միասին կլինի 7, որի համար շատ ուրախ ենք։ Այս ժամի համար նախատեսել ենք այս քանը, հետևեք իրադարձությունների զարգացմանը ժամը 20-ին։ Կհանդիպենք։Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամացություն, գիշերը սպասվում է ցերեկը հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Վարկյանում 2-ից 7 ամպրոպի ժամանակ հնարավոր է 20-ից 25 մետր ուժգնությամբ հյուսիսարևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը գիշերը 18-ից 21, ցերեկը 27-ից 32 աստիճան տաքություն։